Բարև ձեզ, ես էլ Միրան եմ, այսօր որոշել եմ պատրաստել տորտ էսկիմո։ Սկզբի համար պատրաստելու ենք խմորը, շոկոլադե, բիսկվիտը։ Վերցնում ենք 4 հատ ձու, 5 առանձնացնելու ոչ դեղնուցը, ոչ սպիտակուցը։ Եվ 250 գրամ շաքարավազ։ Հարելու ենք էլեկտրական հարիչով։ Լավ, հարվել է արդեն։ Հարելուց հետո ավելացնելու ենք 200 գրամ թթվասեր, բոլորը սենյակային ջերմաստիճանում են։ Կան բազմաթիվ տեսակներ, սա իմ ընտրած տարբերակն է, ամենահարմարը և համեղը շատ ստացվում։ Ավելացնում ենք 1 ճաշիկ թալ կոնյակ, 50 գրամ բուսայուղ, 1 խառնում ենք նորից։ Լավ, հարելուց հետո հիմա ավելացնելու ենք մեր 4 բաղադրիչները։ Վերցրել եմ 1 թեյ գթալ փխրեցուցիչ, առանցին ամոնի մեջ այսպես խառնում ենք, 3 ճաշի գթալ կակաո, 300 գրամ ալյուր, 1 այսպես կխառնենք, և մաղի օգնությամբ քիչ-քիչ կավելացնենք մեր խմորին։ Ստացվելու է թույլ խմոր։ Խմորը արդեն պատրաստ է, ահա այսպիսի թույլ խմոր ենք ստանում։ Պատրաստել եմ նաև ձևամանը, ինչի մեջ որ թխելու եմ բիսկվիտը, տակի հատվածում դրել եմ պերգամենտ, մի քիչ կարաքով պատել եմ, հիմա կլցնեմ խմորը, ջեռոցը կարող եք նախորոք տաքացնել, թխելու ենք 180 աստիճան ջերմաստիճանում, երևի պատրաստ կլինի 25 րոպե, 20-ից 25 րոպե ընթացքում ես կտեսնեմ, եփվել է թե ոչ, և պատրաստի բիսկվիտը արդեն ցույց կտամ։ Նույն բաղադրատոմսը կա նաև ռուսական ալիքում, կարող եք հետևել, լինկը տեսանյութի ներքևում է։ Այսպես մի քիչ կհավասարեցնենք։ Եվ կտնենք թխվելու։ Կվիտը արդեն պատրաստ է, երբվեց ընդամենը 25 րոպեյում, շատ նորմալ բարձրացավ ինքը։ Հիմա թողնում ենք, ես նույնիսկ չեմ հանում ձևամանից, թողնում եմ ինքը լավ սառի։ Այդ ընթացքում կպատրաստեմ կրեմը։ Տնենք այս կողմ։ Կրեմի համար մեզ անհրաժեշտ է 1 հատ ձու,
200 գրամ շաքարավազ, 1/2 թեյ գդալ վանիլին, 3 ճաշի գդալ ալյուր, 500 ml կաթ ենք վերցնում։ Եփելու ենք կրեմը թույլ կրակի վրա անընդհատ խառնելով, որպեսի չկպնի։ Միջև պնդանալը լավ անընդհատ խառնելու ենք։ Հետո կրակից կվերցնենք և կավելացնենք արդեն 200 գրամ կարաքը, ես թողել եմ մի քիչ սենյակային ջերմաստիճանում, որ ինքը մի քիչ հետ կա, հալվի, քիչ-քիչ կավելացնեմ վերջում և կրեմը պատրաստ է։ Հիմա թույլ կրակի վրա եփվում է։ Արդեն լավ պնդացել է, երևում է նույնիսկ։ Անջատում ենք, կրակը հանում ենք և քիչ-քիչ ավելացնում ենք արդեն կարաքը։ Սա ևս կթողնենք լավ կսառի, կպնդանա։ Նոր կպատրաստենք մեր տորտը, կպատրաստենք նաև գլազուրը։ Հիմա ամբողջ այսպես ավելացնելով կարաքը ես կհարեմ և կթողնեմ լավ կսառի։ Հիմա պատրաստում ենք գլազուրը, վերցնում ենք 300 գրամ սերուցք, ավելացնելու եմ սերուցքի մեջ 150 գրամ շոկոլադ, կարող եք վերցնել կաթնային, կարող եք վերցնել սև շոկոլադ նաև, և դնելու ենք գոլորշու վրա, այսպես, ոչ թե կրակի, այլ գոլորշու վրա, միջև շոկոլադը լավ կհալվի սերուցքի հետ միասին, կհանենք և կավելացնենք մի քիչ կարակ, 30-ից 50 գրամ, այնքան որ փայլ հաղորդի գլազուրին։ Հիմա թող պատրաստվի, ցույց կտամ ինչպես է մեր գլազուրը։ Գլազուրը պատրաստ է, թողնում ենք սառի, սառելու հետ միասին ինքը պնդանալու է։ Հիմա բիսկվիտը չենք հանում ձևամանից, հենց այսպես տարածելու ենք կրեմը, հաստ շերտով ենք լցնելու կրեմը և թողնելու ենք սառնարանում կամ սառը տեղ, կրեմը նույնպես պետք է սառի լավ։ Երկու-երեք ժամ նույնիսկ կարելի է թողնել սառնարանում։ Հետո կհանենք նոր, արդեն վրայից կտարածենք մեր գլազուրը։ Կրեմը լավ սառել է, տեսեք, ոչ մի բան չի լինում, նույն տեղում մնացել է։ Գլազուրը նույնպես սառել է, սառը վիճակում, հիմա տարածելու են գլազուրը, լավ հաստ շերտով է ստացվում։ Կթողնենք ևս 1-2 ժամ նույնիսկ սառնարանում, լավ կսառի,
Եվ արդեն ցույց կտամ նորից կտրած վերջնական տեսքը։ Լավ, հավասար այսպես տարածելու ենք։ Տորտը լավ սառել է, ես հանեցի ձևամանից, տեղավորեցի մատուցվող ամանի մեջ, անչափ համեղ և շատ գեղեցիկ է ստացվել, կարող եք նույնիսկ պատրաստել տոնական սեղանի համար։ Այսքանը ձեր հետ Էլմիրաներ, իմ ալիքը Էլմիրա Ֆուդ Կորտն է, բարի ախորժակ, ցտեսություն։